Ջուլիկ, աշխարհի վերջն է, Ջուլիկ։ Ինչ ա եղել։ Պիվայի գինը 10 դրամով թանկացել, հա։ Չէ, Ջուլիկ, բառից բուն իմաստով 13 ժամից աշխարհի վերջն է։ Վայ, ո՞վ ա քեզ ասել։ Հենց նոր տելևիզորով ասին, աստերոիդ ա ինչ, սա գալիս է երկրի վրա ու 13 ժամից կբախվի երկրագնդին։ Ո՞վ ա տելևիզորին մինչև հիմա հավատացել, որ դու ես հավատում։ Տենց բան չկա։ Հենա, Սուրենյանը ասում էր, որ այսօր պիտի անձրև գա։ Ո՞ւր ա, եկավ։ Չէ, չկա, չկա անձրև։ Էս հաստատ ձեթն ու պեսոկը թանկացնելու համար են հորինել։ Ջուլիկ, ինչ ես խոսում։ Չեմ հավատում, որ չես հավատում։ Վայ, լավ էլի, Շավո, ախպոր պես հավեսդ չունեմ։ Ես էլ պիտի խաչապուրի թխեմ, ամանները լվանամ, ճաշ եփեմ, ծակ տրուսիկներդ կարեմ։ Լավ, Ջուլիկ, եթե վստահ ես, որ աշխարհի վերջը չի, արի գարաժ գանք։ Արի։ Ախ, ինչի վրա։ Կրողը մի շաբաթ մենակ ա քնում կառաֆաթին։ Համաձայն եմ, ես էլ էդ նույնը ուզում ասեի։ Կրողը մենակ լեն ու բոլ պառկում ա տեղերին։